Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Եթե վաղը որոշենք չնաչատենք խոսել, բայց քանի որ թեման շատ ակտուալ է, որ Արցախը միանում է Հայաստանին, իրավական տեսանկյունից ստացվում է Հայաստանը իր, մեսպես ասոց, սահմանները ընդլայնում է, պիտի Հայաստանը նոր սահմաններով նորից վերաճանաչվի այլ երկրների կողմից, որովհետև երբ ճանաչում են, դուք ասել եք, որ սահմանը չեն ճանաչում, երկիրն են ճանաչում, բայց եթե Հայաստանը որոշեց, որ Արցախը հանդիսանում է Հայաստանի մաս, ինչ իրավական գործընթացներ են հաջորդելու, հա, մենք նույն երբ որ Վիվասելին օրինակ ասում ենք ինչու գործություն ունի, փող աշխատում խափում, հա, Վիվասելը այդ փող են աշխատում հայրենասիրության տակով, ինչ է նշանակում ռոմինգա ուզում մցնի, այսօր լիքը երկրներ կա, ինչպես անել, որ Google Map-ը Արցախը ցույց չտա, երբ որ չեքին ես լինում Ադրբեջան, եթե դրա մասին խոսքը, դրա համար պիտի շատ, դրա համար ես բազմաթիվ անգամներ ասել եմ կրկնում, մենք իրավականորեն պիտի անվավեր ճանաչենք սովետական օկուպացիայի շրջանը, որ ինստիտուտներում վաղվանից մեր իշխանությունները որոշեցին այսպես ձեռքը ստեղ գրավեցին սեղանները, աշխարհում մի ինստիտուտ գոյություն, աշխարհում մի դատարան կա, դա ՄԱԿ-ի դատարանն է, International Court of Justice, ՄԱԿ-ի արդարադատության դատարանը Հաագայում, որը իրավասու է նաե քննության վերցնելու ոչ թե սահմանների հարցը, ոչ մի պետություն իրավասու չի, ոչ մի դատարան, այլ միջազգային փաստաթղթերի կարգավիճակի հարցը եւ միջազգային իրողություններ, այսինքն դու ոչ թե ասում ես որոշեք Ղարաբաղն ու պատկանում թե չէ, այլ հարց ես բարձրացնում, ասենք նույն ձևի advisory opinion, խորհրդատվական կարծիք, արդյոք սովետական օկուպացիան կամ սովետական կարգերի հաստատում Հայաստանում եղել է օրինական թե ոչ, եւ արդյոք այդ 70 տարվա իշխանությունը կարող է ստեղծի իրավական օրինական հետևանքներ թե ոչ, այդ հարցն է ստնում առաջինը, եթե դատարանն ասում է ոչ, ինքը իրավական հարց է քննում, ասում է որ 11-րդ բանակը եկավ տապալեց Հայաստանի իշխանությունը, դա անօրինական է, որովհետև դրսից եկել է բանակ, տապալել է օրինական իշխանությունը, անկախ մենք պետք է վերանանք տնտեսական, բարոյական այդ կողմերից, որ ասում են սովետական Հայաստանի ժամանակ ծաղկեց, այստեղ այդ ուրիշ արծա ծաղկեց լավարեց, մենք իրավական տեղ, դա օկուպացիա, միանշանակ օկուպացիա, դրա մասին կա նաև Captive Nations Week, ասենք սենց կալանված կամ բռնազախտված պետությունների մասին օրենք, Միացյալ Նահանգների 50 թվականի մայիսի 28-ի հետ օրենքը եւ այլն, այսինքն դա հեշտ է ապացուցելը, ուրեմն դրա հետևանքով հետևանքները մի կողմ, ուրեմն Արցախ Հայաստանա, մյուսը իսկ ինչ բանն է օրենքով, այսինքն իսկ եթե որ որոշի, մենք պիտի ունենանք դատական որոշում, որպեսզի Google-ին տանք, ինքը փոխի, Google-ը չի փոխի, ես, բայց ինչու է Google-ի քարտեզի մեջ այդ պարագայում, այսինքն այսպես ասած դուք նշում էիք այդ վեթինգի մասին նախորդ թողարկմանը, որ խոսում էինք, ասում էիք մարդ պիտի գնա ինքը հարթարանա, իր, այո, բայց Google-ը վեթինգի չի ընդարկում, հասկացա, իսկ Google-ը ինչի՞ց է որոշել, որ Արցախը դա Ադրբեջանի մաս է կազմում, ոչ թե Հայաստանի, Հայաստանի դիրքորոշումից, որտեղ Հայաստանն ասում է, Հայաստանն ասում է պիտի ինքնորոշվի Արցախը, ինքը չի ասում իմ մասն է, դու չես ասել իմ մասն է, եթե երբեմն չես ասել, բայց պաշտոնապես այդ, եւ ընդհակառակը դու ասել ես դա Ադրբեջանի մասն է, որտեղ որ ասում ես թե Արցախն ինքնորոշվի, դա նշանակում է որ Արցախը պատկանում է օրինապես Ադրբեջանին, հիմա պիտի բանակցությունների միջոցով ճանաչեն թե այդ ժողովուրդը կարա ինքնորոշվի թե չէ եւ ոնց պիտի ինքնորոշվի, դու արդեն էդ ընդունել ես Google-ն ու իրա գլխից չի թռնելու, այ եթե դու գնաս հիմա դատական ճանապարհով փաստես որ օկուպացիան եղել է անօրինական, հետեւաբար նրա բոլոր գործողությունները անօրինական են եւ հետեւանք չեն կարող, եւ դա տաս Google-ին, այդ դեպքում ինքը պարտավոր է, ես մի դեպք պատմեմ իմ կյանքից եւ Լուսաօքի գրմունքի կյանքից, ես այդ որ հասկանաք ոնց է, Իգրետ գնացել էինք Լոնդոն, տարբեր հարցեր ունենք քնարկելու, ես ասում եմ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին, բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն, բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։